それでは結果発表に移ります。審査員の皆さん、いろはセンターのルザンホジキャン会長、そして出場者の皆さん、どうぞ舞台にお上がりください。այժմ մրցույթի արդյունքներն ամփոփելու համար բեմեն գրավիրում ժյուրիի անդամներին, իրոհա կենտրոնի հիմնադիր նախագահ Ռուզան Խոջիկյանին և մրցույթի բոլոր մասնակիցներին։ Ահա եւ եկավ մեր մրցույթ փառատոնի ամենահուզիչ պահը։ Ես շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին, հոյակապ ելույթների, իրենց շատ գեղեցիկ բեմում դրսևորելու համար։ Ամեն ինչ արդեն անցավ, ամբողջ ուսմունքները, եւ հիմա մենք կլսենք, թե ինչ է ասում մեր ժյուրին, ինչ որոշում է կայացրել։ Խոսքս փոխարինում եմ մեր ժյուրի անդամներին։ Սկսենք երևի երրորդ մրցանակից։ Բարև ձեզ նորից, ուզում եմ շնորհավորել մեր մասնակիցներին, այսօր առաջ անգամ շատ գեղեցիկ ելույթ ունենալու համար։ Ես որպես երգչուհի կարող եմ ասել, որ միշտ ելույթը դա շատ մեծ ստրես է ընդհանրապես երգողների և պարողների համար, կապ չունի ինչ արվեստ ես դու ներկայացնում, և նրանք կարողացան այդ հուզմունքը հաղթահարել և այսօր շատ արժանապատիվ ելույթ ունեցան։ Շնորհավորում եմ բոլորին։ Հուսամ, այսպես ասած, մեզ միշտ այդպես են ասում, թող սա ձեր ամենավատ ելույթը լինի, որ միշտ դուք փայլեք ու միշտ ավելի լավ մեծ բարձունքների հասնեք։ Շնորհավորում եմ երեխաներ ջան։ Եվ հիմա ինձ այսպես պատիվ է դրսևորվել հանձնել երրորդ մրցանակը։ Մենք ունենք երկու երրորդ տեղ, և հիմա ես երրորդ մրցանակը հանձնում եմ Մարինա Ղազանջանին։ Շնորհավորում եմ Մարինա ջան։ Ուրախ բացումների հանձնես և շնորհավորանք ձեզ։ Հաջորդը կխոսի իմ գոլեգա Շուշան Սարգսյանը։ Բարև ձեզ։ Ուրախ ենք, որ այսօր մեզ է ընձեռվել հնարավորություն լինել ժյուրիի կազմում և լինել այս պատասխանատու գործին ներկա և որոշել, թե մասնակիցներից որը որ կգնես բաղացնել։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռոզաննային, որտեղ է նա, շատ շնորհակալություն, որ նմանատիպ միջոցառումներ են կազմակերպում, որը զարգացնում է երկու երկրների մշակութային կապերը, որը շատ կարևորում է մեր նոր Հայաստանում, հանցինս առավել ևս մեր նոր Հայաստանում, և ուզեի, որ սա լիներ շարունակական այս մրցույթ փառատոնը, և լինեին ավելի մեծ բեմեր, ավելի մեծ դահլիճներ, ավելի շատ մասնակիցներ և ավելի մեծ հաջողություններ թող ունենա մրցույթը հետագայում։ Իսկ այս պահին ուզում եմ հայտարարել երրորդ մրցանակակրին անունը։ Այո, ասեմ, որ այդպես դասավորվեց։ Ուրեմն երրորդ կարգի մրցանակ է տրվում նաև Անահիտ Բարսեղովային։ Եվ խոսքը փոխանցում եմ կոլեգայիս։ Նորից ողջունում եմ բոլորին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ինձ հրավիրեցին որպես ժյուրի անդամ, առաջին անգամ նայում եմ ոտես, ես ես առաջին անգամ ես կարգավիճակում ու սպասում եմ, որ ավելի հեշտ կլինի ընտրությունը։ Ընդհանրապես ես անգամ ավելի դժվար էր ընտրել առաջին, երկրորդ, երրորդ տեղերը, ինչու, որովհետև ելույթները տարբեր կարգերի էին, կար պարային ելույթ, կար դաշնամուրի ելույթ և կային երգեր։
դրա համար ես փորձեցի ինձ այն տալու ժամանակ առաջնորդեմ նրանով, որ ով ավելի հոգի տվեց եւ ով կարողացավ իր ամբողջ պարապմունքները ներկայացնի այստեղ այնպես, որպեսզի տպավորվի մեր մեջ, որտեղ հիմնականը լինում է, որ մենք պարապում ենք ու բեն վրա բարձրանում ենք, ցույց ենք տալի ընդամենը դրա 50%-ը։ Իսկ երկրորդ տեղը զբաղեցրած մասնակիցը կարողացավ այնպես անի, որ ոչ թե 50% ցույց տա, այլ նաև չեմ վախենա ասեմ 100%, չնայած լա 99-ը։ Երկը իմ ամենասիրած անիմեներից մեկից էր, երևի սաղը գիտեք, Spirited Away, Inochi no Namae, Tiana Shaverdian։ Շնորհավոր եմ։ Դե, խոսքը փոխանցեմ մեր հարգարժան դեսպանին։最初に申し上げたように、全員1位でもいいんだと思うんですけども。一番、少しも申し上げたように、全員1位でもいいんだと思うんですけども。私も、どうしても1位の中の1位を決めるということだったので。じゃあ、私はパネルを決める。みんなで相談して。メク、ジュリアン・タムネロフ、ホルタツェツィン、ゲブ・アラチテル・ボルジツィン。じゃあ、選びました。じゃあ、今日の1位は。アスル・バラチナ、マリア・バルセギアツ。 Նախ շնորհավորում եմ մեր մրցանակակիրներին, իրոք արժանի մրցանակի համար։ Բայց սա բոլորովին չի նշանակում, ով այսօր չեղավ մրցանակակիր, դափնեկիր, դրանք վատ է ելույթ ունեցել ամենևին։ Բոլորդ իրոք շատ գեղեցիկ եք, շատ փայլում եք, մեկին միգուցե մի քիչ հուզմունքը խանգարեց, մյուսին միգուցե մի քիչ ավելի քիչ պարապելը կամ ժամանակի սղությունը, որովհետև ինչ խոսք, շատ հապճեպ ստացվեց, որոշումը կայացվեց փառատոնը անցկացնելու մասին եւ շատերի համար անակնկալ էր եւ նոր սկսել էին։ Ամենայնդեպս բոլորը շատ լավ ելույթ ունեցաք, ես բոլորը շատ սիրեցի։ Եվ մենք իհարկե ձեզ առանձնվեր չենք թողնի եւ բոլորիդ համար ունենք դիպլոմներ։ Ես հա Լիլիթ Վարդանյան, Կարինե Հարությունյան, Լուսինե Պետրոսյան, Իրենա Աղաջանյան։ Ես ուզում եմ բեն հրավիրել նաև մեր այսօրվա հյուրերին, որոնք այդքան ծաղկացեցին, ինչպես ասում են, մեր փառատոնը, սա առաջինն էր եւ մեզ համար շատ կարեւոր էր, ինչպես ասում են, դժվարը սկիզբն է։ Խնդրում եմ Մերի, Սինե, Հայ Լաո, Վետ, Ամեն Ձնդեր,
Շնորհակալություն աղջիկներ, շատ գեղեցիկ պատահման համար, շնորհակալություն հայ լաուդո հետ, որ եկաք եւ մեզ հետ եկ այսօր։ Ես իհարկե շնորհակալություն եմ հայտնում այսօրվա մեր ժյուրի անդամներին, իրենց այդպես նվիրումով շատ պատասխանատու աշխատանք կատարելու համար։ Ես հույսով եմ, որ մենք դեռ ոչ մեկ անգամ կհանդիպենք մեր հետագա փառատոնների ժամանակ։ Համատասի քեոզի կանտա դակյարի ատոզայմաշտա տարոսին դեդակյամաշտաչ։ Ես այսպիսով հայտարարում եմ փակված մեր մրցույթի փառատոնը եւ ասում եմ շարունակելի է։ Շնորհակալություն բոլորին։ Սայգոնի շուգոշասի օտորիտայինո, դե եթե հնարավոր է բոլորս միասին այստեղ նկարվենք, հա։ Եկեք մի քիչ